Այսօր պետական և ազգային գործիչ Հայաստանի առաջին հանրապետության ներքին գործերի առաջին նախարար Արամ Մանուկյանի մահվան 96-րդ տարելիցն է։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի գլխավորությամբ կոլեգիայի անդամներ, բարձրաստիճան սպաներ, հյուրեր իրենց երախտիքի տուրքը մատուցեցին դեռևս կենդանության օրոք լեգենդ դարձած գործչի հիշատակին։ Ծաղկեպսակ և ծաղիկներ դրվեցին Արամ Մանուկյանի կիսանդրուն, մարտահրասպելի, ում ջանքերի շնորհիվ կազմակերպվեց Վանի ինքնապաշտպանությունը, վասվուրականի հայությունը փրկվեց կոտորածից, ով իր վիթխարի ներդրումն ունեցավ դարասկզբի մեր հաղթանակների ու Հայաստանի Հանրապետության հռչակման գործում։ Արամ Մանուկյանը ակունքն է ոստիկանության, հիմքն է։ Արամ Մանուկյանը ստեղծվել, կայացվել և ամրանում ոստիկանությունը։ Դա ակունքն է, հիմնակարն է, դա խորհուրդն է։ Դրա համար այդ խորհուրդը ոստիկանները պարտավոր են կրել։ Երբ մոռանում ես անցյալը, չունես ոչ ներկա, ոչ էլ մտածիր ապագայի մասին։ Անմահության ճանապարհ է Արամ Մանուկյանի անցած ուղին, նաև պետության պաշտանմունքի պատգամ ուղված սերուններին։ 1992 թվականի հունվարի 28-ին պատմական որոշում ընդունվեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության վերաբերյալ, որով դրվեց Հայկական ազգային բանակի հիմքը։ Հունվարի 27-ին ոստիկանության Նոր Նորքի բաժնի ակումբում Ավան և Նոր Նորք համայնքների վետերանների խորհրդի նախաձեռնությամբ ոստիկանության բաժնի անձնակազմի և անչափահասների գործերով տեսչության աշխատակիցների հետ հանդիպում տեղի ունեցավ 5 դպրոցների աշակերտների հետ։ Նպատակը երեխաների ռազմահայրենասիրական դասերակցությունն էր։ Ոստիկանության վետերանները և ռազմական ինստիտուտի ներկայացուցիչները հանդես եկան ելույթներով, պատմեցին հայկական բանակի անցած դժվարին ճանապարհի մասին։ Հանդիպման վերջում աշակերտները հարցերով դիմեցին մասնակիցներին և ստացան սպառիչ պատասխաններ։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունվարի 27-ից 29-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության 1 դեպք, որը բացահայտվել է։ Գրանցված մարմնական վնասվածք հասցնելու 18 դեպքից բացահայտվել է 14-ը։ Բացահայտվել է գողության 15, կողոպուտի 1, խարդախության 10, խուլիգանության 2 և մաքսանենգության 8 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է սպանության և մարմնական վնասվածք հասցնելու 1-ական, խարդախության և գողության 3-ական դեպք։ Անցած 2 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 10 պատահար, ինչի հետևանքով 10 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունվարի 25-ին ոստիկանության Շենգավիթի բաժնում հայտարարություն է ստացվել, որ Արտաշիսյան 39 շենքի 10-րդ տան բնակիչ Գերման Ոսկանյանը անհայտ կորել է։ Նրա հայրը 75-ամյա Կարապետ Ոսկանյանն էլ իր բացատրության մեջ նշել է, որ որդուն վերջին անգամ տեսել է իրենց շենքի բակում 3 անծանոթ ռուսախոս տղաների հետ։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Շենգավիթի բաժնի քրեական հետախույզները հաղորդումից 2 օր անց պարզեցին եղելությունը։ Հունվարի 27-ին Կարապետ Ոսկանյանը որդուն սպանելու կասկածանքով Բերման ենթարկվեց ոստիկանություն։ Բացատրական զրույցներին հաջորդեց ինքնախոստովանական ցուցմունքը։ Դե ավտոտնակում ինքը լկտիաբար հարցակվեց վրես, մոտիկացավ, անպատվեց, հայարկե արեց, տապորն էր, թե մի չաղուճ էր, խփեցի գլխին, ընկավ ու սմամեցել։ Պահ հանցագործության հետքերը թաքցնելու նպատակով մարմինն իջեցրել է հորը ու ծածկել հողով։ Նույն օրը ավտոտնակի զնությամբ հայտնաբերվեց Գերման Ոսկանյանի դին։ Հանցագործության գործիքն արգրավված է, Կարապետ Ոսկանյանը ձերբակալված։ Սպանության փաստով քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուսվել է քրեական գործ։ Դեպքին առավել մանրամասն կանդրադառնանք մեր առաջիկա թողարկումներից մեկում։